Եվրա խորհրդարանը դատապարտում է Ադրբեջանի գործողությունները Լաչինի միջանցքում ու պահանջում բացել ճանապարհը։ Այս մասին բանաձև է ընդունել խորհրդարանը։ Ադրբեջանին կոչ եմ անում հարգել միջազգային հանձնառությունները, բացել Լաչինի միջանցքը, դադարեցնել մարդասիրական ճգնաժամը, ապահովել միջազգային կազմակերպությունների անխոչնդոտ հասանելիությունը Լեռնային Ղարաբաղ և սկսել բանակցություններ խաղաղության համապարփակ համաձայնագրի շուրջ, որով պետք է ապահովվեն Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքներն ու անվտանգությունը։ Լաչինի միջանցքը փակելը ու 120 000 հայերին շրջափակման մեջ պահելը բարբարոսություն է։ Այսպես կոչված բնապահպանների կողմից դա անելը ցինիզմ է։ Միջանցքը փակելը ծաղրանք է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության նկատմամբ։ Եվրոպատգամավորները արձանագրում են, որ Ադրբեջանի գործողությունների հետևանքով մարդասիրական ճգնաժամ է Արցախում, մարդիկ սնունդ, դեղեր, հոսանք ու գազ չունեն։ Ավելի քան մեկ ամիս Ադրբեջանի անգործության հետևանքով մարդասիրական ճգնաժամ է այս պահին ստեղծվել, մեկ մարդ մահացել է, 120 000 հայեր փաստացի շրջափակման պայմաններում են ապրում, հարյուրավոր ընտանիքներ մնում են բաժանված։ Բայց եվրոպացի պատգամավորներին ամենաշատը մտահոգել են Ալիևի վերջին հայտարարությունները, որ թող Լեռնային Ղարաբաղից հեռանան նրանք, ովքեր չեն ուզում ապրել այնտեղ որպես Ադրբեջանի քաղաքացիներ։ Ալիևն ասում է, ով չի ուզում ապրել Լեռնային Ղարաբաղում որպես Ադրբեջանի քաղաքացի, պետք է հեռանա։ Սա անգամ շանտաժ չէ, սա էթնիկ զտում է։ Ինչ ենք անում մենք, եվրոպացիներս, ոչինչ, ավելի վատ, քան ոչինչ։ Ինչ է առաջարկում Եվրոպան որպես լուծում։ Նախ եվրոպատգամավորների խոսքով պետք է օթային կամուրջ բացվի Հայաստանի ու Արցախի միջև։ Երեք ընտրություն ունեն հայերը Լեռնային Ղարաբաղում. զրկվել իրենց ինքնությունից, հեռանալ կամ արժանանալ նույն ճակատագրին, ինչ 1915 թվականին եղավ Թուրքիայում։ Օթային կամուրջով հայերին փրկելը նվազագույնն է, որ մենք պետք է անենք մինչև այս շաբաթվա վերջ։ Մարդիկ սոված են ու մրսած, նրանց օթային կամուրջ է պետք Եվրամիության կամ Ռուսաստանի կողմից։ Եվրոպատգամավորները Ռուսաստանին են մեղադրում Լաչինում քաոս ստեղծելու համար, առաջարկում ռուսական խաղաղապահ հարակելությունը հանել այնտեղից, փոխարենը միջազգային դիտորդներ տեղակայել ՄԱԿ-ի հովանու ներքո։ Ռուսաստանը երբեք խաղաղության անկեղծ գործարքի միջնորդ չի կարող լինել, Ռուսաստանը քաոս է ստեղծում դրանից շահ քաղելու համար, փոխարենը Եվրամիությունը կարող է և պետք է կայուն խաղաղություն բերի երկու երկրներին։ Եվրոպան արդեն պատկերացնում է, թե ինչպիսին կլինի Հարավային Կովկասը, երբ խաղաղ ապրեն Հայաստանն ու Ադրբեջանը։ Պատկերացրեք, ինչպիսի հնարավորություններ կան, գնացք, որը Բաքվից կարող է հասնել Երևան, հին ընկերներ, որոնք թշնամի են դարձել, կարող են նորից ընկերանալ, ազատ տեղաշարժ, բարեկեցություն։ Եվրոպացի որոշ պատգամավորներ էլ կարծում են, որ Եվրամիությունն է Ադրբեջանին թևեր տվել։ Լաչինի միջանցքի փակումը սադրել է Եվրամիությունը, գազային պայմանագիր կնքելով Բաքվի բռնապետի հետ։ Պետք է այդ գազի գործարքը դադարեցնենք, պատժամիջոցներ կիրառենք Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանի վարչապետ այսօր կառավարության նիստում շնորհակալություն է հայտնել եվրոպացի գործընկերներին աջակցության համար։ Ընդունված փաստաթուղթը շատ կարևոր է այն առումով, որ ըստ էության արտահայտում է օբյեկտիվ իրականությունը։ Հայաստանի խորհրդանին դիմադիր խմբակցության ղեկավարը առաջարկում է Հայաստանի իշխանությանը նորից ծանրու թեթևանել։ Արդյոք միջազգային հանրությունը Հայաստանից պահանջում է իջեցնել Արցախի կարգավիճակի հարցում նշաձողը։ Մամիջանյանի խոսքով բանաձևը հիշեցնում է Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, ինչը Հայաստանի իշխանությունը վաղուց մոռացել է։ Ինչ որ գրված է հիմա եվրոպական խորհրդարանի ռեզոլյուցիայի մեջ, այդ է միջազգային հանրության մոտեցումները։ Հիմա թող իրենք պատասխանեն, դա մեկ քայլ առաջ է, մեկ քայլ հետ է, նշաձող իջեցնելը, թե ինչը։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։